Հայաստանի անկախացումից հետո առաջին օլիմպիական խաղերը 1992 թվականին էին, սակայն Հայաստանը, ինչպես նախկին ԽՍՀՄ շատ երկրներ, ներկայացավ միասնական կազմով և օլիմպիական դրոշի ներքո։ Ընդհանուր մեդալային հաշվարկում լինելով առաջինը բարձրացվել օլիմպիական դրոշը, սակայն առանձին մարզաձևերում բարձրացվում էր տվյալ երկրի դրոշը։ Բարսելոնում Հրաչյա Պետիկյանի շնորհիվ հայոց երկրագույնը ամենաբարձրն էր բոլորից։ 50 մետր հրացան ոճում Պետիկյանը 3 դիրքից կրակոցներով 1267.4 միավորով առաջինն էր եւ հրճակվել է օլիմպիական չեմպիոն։ Այսօր սակայն 50 մետր հրաձգարանը պարապուրդի է մատնված եւ ոչ միայն 50-ը, 25-ը նույնպես։ Կան 5-6 մմ ատրճանակներ, որոշ քանակի նորմալ են, բավարար են, բայց 10 մետրի, 50 մետրի հրացան քիչ ունենք, ընդամենը 4 հատա։ Հրաձգության ֆեդերացիան ինքը իրավունակ չի գնել զենք զինամթերք արտասահմանից։ Նա պարտավոր է գնել զենք զինամթերք միայն ներմուծող կազմակերպություններից մեր երկրից, այսինքն պետք է գնանք զենք զինամթերքի խանութներում, դա էլ է բարձրացնում իր քնթիրը, պետք է դիմենք իրանց, իրանք դիմեն արտասահման, շատ երկրներում էլ մեր երկրի վրա, որպես իրանք գտնում են, որ մենք պատերազմող երկիր ենք եւ ագրեսիվ երկիր ենք, մեր վրա դրված է ամբարգո եւ մեզ ուղղակի զենք չեն վաճառում։ Սուղ հնարավորություններն անգամ չեն խանգարում տեխնաճան աշխատել, ստեղծել հնարավորություն դեպի բաղձալի հաղթանակ։ Հավաքականի ավակ մարզիչն առանձնացնում է նաեւ մարզադպրոցների եւ մարզիչների խնդիրը։ Միայն Երևանում կար 10 հրաձգարան, դոսաֆներ զարգացնում հրաձգությունը, դինամոն, բանակը, տեղերում դպրոցներ էին աշխատում, հիմա ներկապային Վանաձորում մի խումբ կա, Գյումրիում կա քաղաքապետարանի մարզադպրոցը, որ կիսով չափ աշխատում, զենքի պակասելի ունեն, մարզիչները մեծացել են, երիտասարդներ են պետք ընդգրկել, երիտասարդը չի գալիս աշխատավարձի ցածր լինելու պատճառով։ 14 օլիմպիական վարժություն, որից 10-ը գնդակային հրաձգությունից և 4-ը ստենդայինից։ 10 մետր հրաձգարան հրացանի և ատրճանակի համար։ Փակ տարածությամբ հրաձգարանն է մարզիկից մինչև թիրախ տնկած հեռավորությունը 10 մետր։ Գրակում են 4.5 մմ դրամաչափի օդամղիչ ատրճանակներից ու հրացաններից մանրագնդակներով։ Բացի լավ գրակելուց պետք է ունենաս լավ զենք, լավ մարզահագուստ, իհարկե առանց մեկը մյուսը չլինի։ Օրինակ ինձ հարմար է զենքը բռնել սենց, ուրիշները արդեն այսինց են բռնում։ Տարբեր բաներ կա, թե տեխնիկա հետ կապված, թե օրինակ ձկանը ունի իր պնդությունը, ամեն մեկը իր քաշն է տնում ձկանին գրակում։ Պատանիների Եվրոպայի չեմպիոն Զավենի Գիցյանը ներկայացնում է ատրճանակ ձևի համար մարզական հագուստի մեջ մտնող հատուկ հրաձգության մարզակոշիկներից բացի էլ ինչ է հարկավոր։ Չես տենում կողքից մարզիկը ինչ անում, չես տենում նայող կողքից ինչ արժումներ ա, չի խանգարում, չի շեղում։ Այս ապակին է լուսավորության համար, որ դու արդեն կարողանաս քո համար լուսավորությունը արևի համար, եթե 50 մետր ա, որ արևը չխանգարի։ Այս փեդը ամեն մեկի համար առանձին տաշվում ա իր ձեռով։ 25 մետր հրաձգարան ատրճանակի համար, բաց տարածությամբ հրաձգարան է, մարզիկից մինչև թիրախ տնկած հեռավորությունը 25 մետր է։ Գրակում են 5.6 մմ փոքր տրամաչափի ատրճանակներից փամփուշներով։ 50 մետր հրաձգարան հրացանի եւ ատրճանակի համար, բաց տարածությամբ հրաձգարան է, մարզիկից մինչև թիրախ տնկած հեռավորությունը 50 մետր է։ Գրակում են 5.6 մմ փոքր տրամաչափի ազատ ոճի ատրճանակներից եւ հրացաններից փամփուշներով։ Վազով թիրախ մրցաձևը կներկայացնեն այս մարզաձևում Եվրոպայի առաջնության անհատական երիտասարդների բրոնզե մեդալակիր և թիմային բրոնզե մեդալակիր Հայաստանի հավաքականի անդամները։ Թիրախը շարժվում է ցախից աջ և հակառակը, այն ունի երկու վարժություն՝ նորմալ վազք և խառը վազք։ Նորմալ վազքի ժամանակ կրակում են տղաները 30 դանդաղ վազք և 30 արագ վազք, իսկ աղջիկները 20։ Իսկ խառը վազքի ժամանակ դու պատրաստ ես լինում միշտ արագ վազքին, ինքը կարող է գնալ թե արագ, թե դանդաղ։ Հիմնականում հագուստը կտորից է, ձիգ կտորից, միայն այս մասերն են, որ կտորից չեն, ծալվելու որոշակի շարժումներ անելու համար։ Մեր օպտիկական սարքի մեջ կա երկու հատիկ, որը նպաստում է, երբ որ գնում է աջից ձախ, մենք ձախ հատիկը պահում ենք ձախ կլորի տակ, որ կպնենք կենտրոն, իսկ հակառակ, երբ որ գնում է ձախից աջ, պահում ենք աջ հատիկը աջ կլորի տակ, որ կպնենք կենտրոն։ Ստրատեգիական նշանակության այս մարզաձևով կարելի է պարապել 11-12 տարեկանից, սակայն Հայաստանի հավաքականի ավակ մարզիչը խորհուրդ է տալիս։ Ես իմ կարծիքն եմ ասում, 14 տարեկանը արդեն նորմալ տարիք կլինի, որ արդեն կազմավորված երեխաներ են, օրինակ ամենաթեթև հրացանը 5 կիլոն է,
Ատրճանակը 1-1-200 գրամ, 1 կիլո 200 գրամ։ Հարություն Մինասյան, Վահագն Հովանիսյան, Վերաբեր։